Ողջույն եթերում մանկական երկիրն է։ Ծաղկազարդն ու զատիկը հարության տոնը երեխաների ամենից սիրելի գարնանային տոներն է։ Ծաղկազարդին փոքրիկները գնում են եկեղեցի ու լավ գիտեն, որ կգտնեն ուրենու ճյուղերից պատրաստված պսակներ ու կզարդարան իրենց գլուխը, իսկ զատկին ներկված ծվերով խաղեր կխաղան։ Իսկ ինչ խորհուրդ ունի թե ուրենով ճյուղերով զարդարվելը, թե կարմիր ներկած ձուն։ Հայաստանյաց եկեղեցիներում ծաղկազարդի տոնի երեկոյան բացվում են խորանի վարագույրները, իսկ առավոտյան կատարվում է ժամերկություն և պատարագ։ Ծաղկազարդին հավատացյալները ծաղկած ճյուղերով ու ոստերով են վերադառնում եկեղեցուց տուն։ Շատ մարուկների գլխին դնում են ուրենու ճյուղերից գործված թագանման պսակներ։ Ուրենին Հայաստանում փոխարինում է ծիթենու ճյուղերին։ Պատմում են, որ Քրիստոսին Երուսաղեմ մտնելիս մարդիկ դիմավորել են ինչպես հաղթող թագավորներին ու զորավարներին են դիմավորում՝ ծիթենու ճյուղերով։ Այդ օրը մեզ մոտ նաև մանուկների օրհնության օրն է։ Ծաղկազարդը մանուկների տոնն է, այն տոնը, երբ որ Հիսուս Քրիստոսը մտնում է Երուսաղեմ։ Դուք ամեն տարի գալիս եք եկեղեցի ընտանիքով, և ում հետ ես եկել այսօր։ Եկել են տատիկիս հետ, ամեն տարի միշտ գալիս ենք, մի քիչ հետո քույրս էլ կմիանա մայրիկիս հետ։ Ծաղկազարդին հաջորդում է հարության տոնին նախորդող ավագ շաբաթը, որը խորհրդանշում է Քրիստոսի երկնային կյանքի վերջին օրերը։ Մասիսի Սուրբ Թադեոս եկեղեցու բակում հավաքված երեխաների համար այս տոնն առաջինն է զատկի տոնից առաջ, երբ ուրենու ճյուղերով կարելի է պսակ գործել ու հետո զատկին սպասել այլ խաղեր խաղալու համար։ Եկեղեցու բակում ջերմ և ուրախ մթնոլորտ էր, բոլորը եկել են ընտանիքի անդամների կամ ընկերների հետ օրհնություն ստանալու։ Ճիշտ է, երեխաները դեռ չգիտեն տոնի խորհուրդը, բայց նշում են այն։ Համարա Հովանիսյան, Մանկական Երկիր։ Սուրբ Զատիկ կամ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը այս տարի նշվում է ապրիլի 4-ին։ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը կոչվում է Զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առաստված։ Զատիկը հայարաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից մեկն է։ Սկիզբ է առնում հրեաների կողմից այսօր նշվող Պասեք տոնից, որի ժամանակ ըստ քրիստոնեական դավանանքի առաջին դարում Երուսաղեմում խաչվել եւ հարություն է առել Հիսուս Քրիստոսը։ Հիսուս Քրիստոսի խաչելությունից եւ մահից հետո երեկոյան բարեպաշտ մարդիկ նրա մարմինը իջեցրին խաչից եւ դրեցին վիմափոր գերեզմանի մեջ, փակելով մեծ քարով։ 3 օր հետո Կիրակի առավոտյան յուղաբեր կանայք Մարիամ Մագդաղենացին, Հակոբի մայր Մարիամը եւ Սողոմեն գնացին գերեզման անուշաբույր յուղերով օծելու Քրիստոսի մարմինը, սակայն զարմանքով տեսան, որ քարայրի մուտքի քարը հեռացված է, իսկ գերեզմանը թափուր։ Մինչ նրանք տարակուսում էին, երևացին 2 հրեշտակ եւ ասացին. «Ինչու եք ողջին մեռելների մեջ փնտրում, այստեղ չէ, այլ հարություն առավ»։ Զատիկը հայերի մոտ տոնվել է ապրիլ ամսին, շատ ավելի վաղ, քան քրիստոնեությունն է։ Այն զատիկ է կոչվել ձմեռվանից գարունը զատվելու արթիվ։ Զատիկը շարժական տոն է, այսինքն յուրաքանչյուր տարի օրը փոխվում է։ Հայարաքելական եկեղեցին այն նշում է մարտի 22-ից հետո, մինչև ապրիլի 26-ը, 35 օր ժամանակահատվածի վրա։ Զատկի տոնին հավատացյալները ձու են ներկում։ Ջուրներ եմ քցում։ Ինչ գույներ քցում ես։ Ներկված ձուն համարվում է հարության և նոր կյանքի խորհրդանիշ։ Կարմիր գույնը խորհրդանշում է խաչալ Հիսուսի կենդանարար արյունը, որ թափվեց մարդկության փրկության համար։ Գիտեմ, որ ձու են կրվցնում իրար հետ, ով վերցնում է, ով հաղթում է, վերցնում է ձուն։ Քրիստոս այդ վաղտ երկինքը վերցնեց։ Ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու միայն զատկին ենք ձու ներկում, որովհետև ձուն օրինակ է աշխարհի և ինչպես իմաստուններն են ասում, դրսի կեղևը նման է երկնքին, թաղանթը օդին, սպիտակուցը ջրին, դեղնուցն էլ երկիրն է, իսկ կարմիր գույնը խորհրդանշում է Քրիստոսի արյունը, և մենք կարմիր ձուն մեր ձեռքերի մեջ առնելով հրճակում ենք մեր փրկությունը։ Ձու են ներկում, ձվերով խփվում են։ Իսկ դու սիրում ես այդ տոնը, այդ արարողությունը։ Շատ։ Ում հետ ես խաղում տանը, կամ ինչ գույնի ես քո հավգիտները ներկում զատկի։ Կարմիր։ Իսկ գիտես գույնը ինչ է խորհրդանշում։ Կարմիր գույնը նշանակում է Հիսուս Քրիստոսի արյան գույնը։
Զատկին նախորդում է ավակ շաբաթը։ Զատկի հետ առնչվող գլխավոր արարողությունները սկսվում են ավակ շաբաթվա շաբաթ օրը եւ ավարտվում երկու շաբթի։ Շաբաթ երեկոյան մատուցվում է Քրիստոսի հարության ճրագալույսի կամ ճրագալույսի պատարակ, որով վերջանում է Զատկին նախորդած 7 շաբաթ տևած մեծ Պասի շրջանը։ Պատարակի ավարտին հավատացյալները միմյանց ողջունում են Քրիստոս հարյաֆի մերելոց ավետիսով եւ ստանում օրհնյալ է հարությունը Քրիստոսի պատասխանը։ Ժամերգություն է տեղի ունենում եւ պատարակ մատուցվում բուն զատկական կիրակի օրը։ Լիլիթ Քանքանյան, Պարուրի Ներսիսյան, Մանկական Երկիր։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը հիմնադրվել է դեռևս նախորդ դարասկզբին, վերադարձել Հայաստան անկախության հետ։ 2018-ին կազմակերպությունը նշեց 100-ամյակը։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը ամեն տարի նշում է սկաուտի օրը ապրիլի 18-ին, դրանից առաջ էլ լինում են միջոցառումներ։ Լամարաթավթյանը սկաուտության մասին իմացել է 2018 թվականին։ Ասում է Թիբլիսում կապեր հազատել հայ համայնքի հետ, խմբակները փնտրել։ Ծառայում է եկեղեցուն եւ միայն այնտեղ է իմացել, որ 2015-ից Թիֆլիսում գործում է հայ մարմնակրթական ընդհանուր միության մասնաճյուղը։ Սկաուտական կյանքի մեջ ձեռք բերում եմ նոր ընկերներ, արշավներին գնում եմ, վերջին անգամ եղա Բյուրականում, առաջին անգամ իմ էքսկուրսիան էր դեպի Հայաստան սկաուտականի հետ, շատ հետաքրքիր տպավորություններ ունեցա, այդ 7 օրվա մեջ այնքան շատ բան հասկացա, նոր ընկերներ ձեռք բերեցի, շատ ադուր ես գալիս սկաուտականի մեր խումբը։ Հայաստանից դուրս ապրող հայ երեխաների ու պատանիների համար հայկական նման կազմակերպություններն հայ մնալու, հայերեն սովորելու ու հայկական շրջապատ ու ընկերներ ունենալու համար երբեմն միակ հնարավորությունն են։ Անգելինան գիտի հայերեն, բայց ոչ լիարժեք։ Մի անգամ էլ կարելի է, որ ուղղակի դա ես չեմ հասկանում այդքան։ Հարցը կրկնելուց հետո ասում է, որ 16 տարեկան է ու հայերեն կարդալ գրել սովորելու կարիք ուներ։ Սովորում է սկաուտական աշխատանքներին մասնակցելը, հիմա էլ Երևան առաջնորդական սեմինարին մասնակցելու համար գալը իր հայ լինելու ծրագրի մի մասն է, ինչպես նաև նոր հմտությունների տիրապետելու նոր հնարավորություն։ Ավելի շատ ի՞նչն եք գնահատում եւ կարևորում սկաուտի առումով։ Միասնությունը։ Հայ մարմնակրթական ընդհանուր միությունը հիմնադրվել է դեռևս նախորդ դարասկզբին, վերադարձել Հայաստան անկախության հետ։ 2018-ին կազմակերպությունը նշեց 100-ամյակը։ 1989 թվականին վերահիմնադրված է Հոմեընդմենի համաշխարհային ընտանիքի մաս կազմող Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպությունը, մեր երկրում գործող ոչ ֆորմալ կրթություն տվող եզակի հասարակական կազմակերպություններից մեկն է։ ՀԱՍԿ-ի նախաձեռնությամբ ավանդական են դառնում սկաուտ լիդերների համար փորձի փոխանակման սեմինարները, որոնցից մեկը կազմակերպվել ապրիլի սկզբին Թիբիլիսի Հոմեընդմեն մասնաճյուղի սկաուտների համար, այն երկորյա էր, խտացված ծրագրով։ Մենք հյուրընկալել ենք 17 սկաուտների, ովքեր որ տեղում զբաղվում են սկաուտական գործունեությամբ, եւ որպեսզի շարունակական լինի կրթության, այսպես ասած, սկաուտական գիտելիքների ձեռքբերման գործընթացը, ունենալով մենք որոշակի պաշար, փորձենք փորձի փոխանակում իրականացնենք, կիսվենք այն գիտելիքները, որը մենք ենք ձեռք բերել, ու ինչի՞ չնայev տեսնենք, թե իրենք տեղում ինչպիսի գործնություն են ծավալում։ Իրենք կարևորագույն կոչս մասնակցած կլինի, որ պարզապես իրար սիրենք, հատկապես հայերս մեզ մեջ միասնական լինենք, միաբան լինենք, իրար սիրենք, հարգենք եւ ինչպես Հոմենթմենն է մեզ կոչանում, բարձրանանք եւ բարձրացնենք ներքևում կանգնած մեր եղբայրներին եւ քույրերին։ Արմավիրի Վարդան Փախշյան մասնաճյուղի սկաուտներն են պատրաստվում են կիրակի օրվա գործունեությանը։ Շրջակա միջավայրի մաքրությունը լավ մարդ դառնալու խմբային աշխատանքը գնահատելու սկաուտության կաղապարախոսության մի մաս է։ Ապրել բնության մեջ եւ լինել լավ մարդ։ Կարևորը դա է եւ մենք կոնկրետ այսօրվա մեր աշխատանքները նվիրված են մեր քաղաքին, մաքրությանը ու սկաուտի հիմնական նպատակը հա մեր սկաուտների աշխատ դարձնել ավելի լավ։ Եվ այսօր մեր գործունեությունը նվիրված է դրան։ Իրենք սովորում են կյանքում ամբողջ կյանքի ընթացքի համար որոշակի հմտություններ է ձևավորվում իրենց մեջ, ղեկավարման հմտություններ, դժվար պայմաններում գոյատևելու հմտություններ, խմբակային աշխատանքի հմտություններ եւ այլն, որոնք իրենք հետագային պիտի օգտագործեն իրենց մասնագիտությամբ, ինչ էլ որ դա լինի։ Փառաջիկայում ունենք հայ սկաուտի օրը, որը նշվում է յուրաքանչյուր տարի ապրիլի 18-ին, դրան նախորդող եւ հաջորդող ժամանակահատվածում միշտ ունենում ենք խորհրդանշական
հանրապետական ծրագրեր։ Այս տարի մենք ապրիլի 16-ին ունենք մեծ հանրային միջոցառում, Scout Fest, այդպես ենք անվանել, որտեղ ներկայացվելու է մեր ամբողջ գործունեության ծավալը, մեր բոլոր սկաուտների, գայլի կարծվիկների ներկայությամբ, այնտեղ ովքեր որ կհաճախեն Scout Fest-ի, կծանոթանան սկաուտներին, նրանց առօրյային գործունեության բովանդակությանը եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ շատ-շատերը դրանից հետո կուզեն մեր շարքերում լինել։ Կազմակերպության մեջ 10-ից 12 տարեկան երեխաներին կոչում են գայլիկներ ու արծիվիկներ։ Նրանք դեղին փողկապ են գրում, 12 տարեկաններն արդեն կապույտ փողկապ ունեն ու սկաուտ են կոչվում, իսկ 16 տարեկանից հետո արդեն երեսներն ու բարմանուհիներն են։ Հենց նրանք են խմբապետական գործն իրենց ուսերին վերցում։ Դրոշի գույները ոչ միայն տարիքային խորհուրդ ունեն, այլև Հայաստանի Հանրապետության երակույնի։ Եթերում Մանկական Երկիրն այս շաբաթ աղավարից աշխատեց Տաթևիկ Աղավելյանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։